Մոսկովյան դեպի Արարատ կազմակերպության եւ նրա արմատա երիտասարդական թևի նախաձեռնությամբ տեղի ունեցավ հանդիպում հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանի եւ Մոսկվայի հայկական ուսանողական երիտասարդական կառույցների անդամների հետ։ Նպատակն այն, որ երիտասարդները կարողանային տեսնել, թե ինչպես է ձևավորվում քաղաքականությունը, որոնք են աղբյուրները քաղաքականության, ինչ է նշանակում ժամանակակից քաղաքական գործիչ, զգային հայերապական դաշնակցության ուժը, զգային տեսնային խառնված կունեցող քաղաքական գործչի կերպարը, ծանոթանային։ Անկաշկանդ զրույցի ընթացքում բանախոսը ներկայացրեց Հայաստան պետության ռազմավարության, պետականության ամրապնդման, ազգային հեռանկարի, հայկական սփյուռքի ու մասնավորապես ռուսահայության գործոնի տարբեր երեսներն ու կարևորության իր տեսլականը։ Ազգի լինելության օրակարգում գեր նպատակ համարեց անվտանգ գոյության ու համընդհանուր զարգացման խնդիրները, որոնք ըստ քաղաքական գործչի անուղղակիորեն կապված են ուժեղ հայրենիքի և ամուր հենքի վրա գտնվող հայկական պետականության հետ։ Սա այն առանցքն է, որի շուրջ պետք է միավորվի աշխարհասփյուռք հայությունը, ամփոփեց Հրանտ Մարգարյանը։ Այս երկու հարցն են ուղղակի կապված մեր հայրենիքի հետ, որտեղ մենք կարող ենք դեմ աշխարհացրիվ հայություն, անվտանգ գոյություն ունենալ միայն բարձր կազմակերպվածության մեջ և մարդկային հասարակության մեջ ամենաբարձր կազմակերպվածությունը պետականությունն է։ Ուրեմն այն կազմակերպական դրվածքը, որ կարող է ապահովի հայ ժողովրդի համար անվտանգություն, հայկական պետականություն։ Եվ որտեղ ենք մենք կարող իբրև ազգ համընդհանուր զարգացում ունենալ, դա Հայաստանը։ Ճիշտ դրա համար, թեպետ Հայաստանը փոքր է և հայության գուցե 1/3 է, որ ապրում է Հայաստանում, բայց այդ Հայաստանը համարվում է մեր ժողովրդի առանցք, այդ պետականությունը համարվում է մեր հիմնական կռվան, թեպետ հայության մեծամասնությունը ապրում է տեսում, գուցե միայն Ռուսաստանում ապրում այնքան հայ, որ ապրում է Հայաստանում, պարզ է, չէ, բայց հայրենիքումը, որ մենք կարող ենք անվտանգ գոյություն ունենանք, հայրենիքում է, որ մենք կարող ենք շարունակականություն ունենալ, և հայրենիքում է, որ մենք կարող ենք համընդհանուր զարգացում ունենալ։ Պետականության 9 դարյա կորստից հետո անկախության համար պայքարը մենք սկսեցինք Ղարաբաղն ազատագրելով, այդ պայքարով էլ ձևավորվեց մեր ազգային ուղեկիցն ու դրվեց հիմքը ազգային զարթոնքի ու արժանապատվության։ Ղարաբաղը տվեց մեզ ազգային ուղղվածություն, դարձավ ազգային ուղեկից մեզ համար։ Ղարաբաղյան պայքարով մենք կարևոր բաներ ձեռք բերեցինք, ոչ միայն տարածք ձեռք բերեցինք, այլ մենք ինքնավստահություն ձեռք բերեցինք, ազգային արժանապատվություն ձեռք բերեցինք, որտեղ 9 դար մենք միայն կորցրել ենք, 9 տար հայ ժողովուրդը միայն կորցրել էր, կորուստ էր ունեցել, պատմության մեջ էջ դարձուցինք մեր, առաջի անգամ լինելով մենք շրջան ազատագրեցինք, քաղաք ազատագրեցինք, դա հայ ժողովրդի պատմության 9 վերջի 9 տարվա մեջ բացառիկ երևույթ էր, եթե 20-րդ դարը սկսեցինք մենք ցեղասպանությունով, 21-րդ դարը սկսեցինք հայրենիքի ազատագրումով, և սա տակտի տար մեզի այն ինքնավստահությունը, որ ամուր քայլերով կարողանայինք առաջ շարժել։ Բանախոսը հանգամանորեն ներկայացրեց հայկական դասական սփյուռքի առաջացման պատճառները, ցեղասպանության ենթարկված հայրենիք կորցրած սփյուռքը ինքնակազմակերպելով դարձավ քաղաքական երևույթ, նշեց Հրանտ Մարգարյանը, իսկ 2.5 միլիոնանոց ռուսական սփյուռքն ըստ քաղաքական գործչի
դեռևս ինքնակազմակերպման, սերնդի հայեցի դաստիարակման, հայապահպանման ու նաև երկրում քաղաքական լուրջ գործոն դառնալու խնդիր ունի։ Հայեր ամեն տեղ դերակատար են։ Հաճախ տեսնում ենք, մի հայ այս իշտեղում մի լավ բան արել Հայաստանի համար, հայ ժողովրդի համար։ Ուրախանում եմ, ոգևորում եմ, ծափ եմ տալիս։ Մեկ ուրիշ հայ, մեկ ուրիշ տեղ լավ բան արել։ Էլի ողջունում, ուրախանում եմ, շատ լավ բան արել։ Բայց դա չի մեր պատրած։ Մեր պատրածը հայկական ուժի դերակատարություն։ Շարունակվող դերակատարությունն է, ոչ թե պսպղացող, մի տեղ մի հատ դեր պատահի դրանով ոգևորվում։ Մնայունք ազմակերպված սփյուռքն է, որ ուժը, կարելիությունը, կարողությունը։ Ռուսահայերի մեջ մենք շատ կարևոր անձինք ունենք, թե գիտական մակարդակում, թե զինվորական մակարդակում, թե տնտեսական բնագավառում, որոնք նաև հաճախ ոչ բոլորը, ոչ միաժամանակ, բայց ժամանակ առ ժամանակ օգտակար են լինում են, ծառայություններ մատուցում են, շատ են լավ են անում, մի քիչ շնորհակալ են, բայց 2.5 միլիոն կազմակերպված ռուսայության արժեքը, դերակատարության չափը ոչ մի բանի հետ չի անում։ Դա է, որ մեզի պետք է, Հայաստանին դա է, որ պետք է։ Հրանտ Մարկարյանը պատասխանեց երիտասարդներին հետաքրքրող բազմաթիվ հարցերի, որոնք վերաբերվում են Հայաստանի ներքին քաղաքական ու սոցիալական խնդիրներին, օրեցօր մեծ թափ ստացող արտագաղթ երևույթին ու դրա պատճառներին։ Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչն այն համարեց չարիք ու սպառնալիք երկրի ազգային անվտանգությանն ու դիմեց ներկաներին, կոչ անելով մտածել և եզրակացությունների հանգել այս հարցի շուրջ։ Երբ որ ինձ ասում են Հայաստանը վատ է ուզում մեր տան, ես ամենից շատ եմ ջղայնանում։ Ասում եմ, վատը կանգնի փոխենք, լավացնենք։ Այդ ուր ես երդում է, այդ ինչու ես ինձ մենակ թողնում։ Որ Հայաստանը լավ լինել, հայրենասերի պետք ունենալ, հայրենասերը ում էր պետք։ Միտ Հայաստանում շմել ցարյացու հայրենասերը որն է, ինգերն է։ Շվեցարացին ինչու պետք է հայրենասեր լինի։ Շվեցարյան զարգացող, գեղեցիկ, մաքուր, արդար, կոկին երկինը։ Շվեցարացին է կսիրի, ուրիշն է կսիրի։ Դուն հայրենասերությունը արժեք է, և երկինը դվատնը։ Պետք է սիրես, որ փոխես դա։ Պետք է կանգնես, որ փոխես։ Հայաստանի արտաքին քաղաքականության տարածաշրջանային զարգացումներում հնարավորինս քաղաքական կազմակերպվածություն ու միջազգային հարաբերություններում կարևոր գործոն դառնալու, հարևան պետությունների դերի ու Հայաստանի հետ հարաբերությունների համատեքստում քաղաքական գործիչն առանձնացրեց հատկապես Ռուսաստան-Հայաստան հարաբերությունները, որն ըստ նրա մեզ համար ունի կենսական նշանակություն։ Մենք տարածաշրջանում բավական խնդիրում ենք։ Մեր մի կողմը Թուրքիանը, մյուս կողմում Ադրբեջանը։ Մենք պատերազմի մեջ ենք, 27 տարի է, մենք Ադրբեջանի հետ պատերազմի մեջ ենք։ Եթե Ադրբեջան ունի նավթ, ունի Թուրքիայի պես հսկա պետություն իր թիկունքին, մենք չունենք այդ։ 27 տարի է, մենք մեր ժողովրդի վրա հենված, թե ինչ է նշանակում, նշանակում է այդ պատերազմի գինը վճարում է մեր ժողովուրդը, մեր ժողովրդի վրա հենված, մենք պարտավորվում ենք Ադրբեջանի հետ ռազմական մրցակցության դիմանալ, պատերազմին դիմանալ, պատերազմի մեջ հաղթահարել, որտեղ հասկանում ենք,
որ Ղարաբաղի հարցը կենսական հարց է մեր գոյության համար եւ մեր զարգացմանը։ Մենք ունենք նաեւ Իրան մեր հարևանության, որը դարձել իսլամական պետությունը, մի քիչ տարբեր, որտեղ նաև իրենք իրենց ներքին խնդիրներ ունեն, ինչ որ կնաև ինչ որ իմաստով հակաթրքական տրամադրություններով ունենք Վրաստան, որ մեզ նման միակ քրիստոնյա ժողովուրդն է մեր կողքին, թեպետ միջազգայինորեն այլ քաղաքական ճամբարի մեջ, եւ ունենք Ռուսաստան իբրև ռազմավարական դաշնակից, որի հետ պետք է կարողանանք խորացնել ու համրապնդել այդ հարաբերությունները, պահելով մեր գործընկերության կարգավիճակը։ Իսկ որն է Ղարաբաղյան խնդրի լուծման դաշնակցության դիրքորոշումը, պատասխանը միանշանակ է, երբ որ Ադրբեջանն ընդունի ու ճանաչի Արցախի անկախությունը, միայն այդ ժամանակ կարելի է մտածել մնացած հարցերի շուրջ բանակցելու մասին։ Ներկաները չշրջանցեցի նաև քարորյա պատերազմի թեման, մեկնաբանելով այն, Հրանտ Մարգարյանը նշեց, որ տեղի ունեցածով ոչինչ չի ավարտվել, որ պատերազմը դեռ շարունակվում է, որ հարկավոր է դասեր քաղել եւ ուղղել այն բաստողումները, որոնք եղան այդ օրերին, ու ամենակարևորը, նահատակ հայորդիներն իրենց կյանքի գնով հայրենիք փրկեցին, հող պաշտպանեցին, ու դրանով պետք է հպարտանալ եւ սերունդ դաստիարակել։ Այս քարորյա պատերազմի այդ հերոսները, որ 6 տանկ են խփել, ուղղաթիռ են խփել, զինվորներին հետ է կանչել սպան, հետ է ուղարկել իր ինքը դիրքը պաշտպանել և մեռել նահատակվել, դրանք պետք է նույնիսկ այդպիսի բան չկա, բայց նույնիսկ մեծացնելով, ծաղկացնելով, պետք է մենք ներկայացնենք սերունդ ասենք։ Մենք մեզանից շատ ավելի մեծ ուժի հետ ենք կրվում, եթե մենք մի խելքը գլուխ չքաշենք, չկարողանանք հասկանալ, որ մենք այդ ազգ բանակ կոչվածը սրտից բան չի, մենք իբրև այդպիսին պետք է կազմակերպվենք, որ կարողանանք հաղթենք։ Հաղթելու համար նաև պետք է, որպեսզի մեր երկիրն ունենա ազգային ուղեգից, ազգային հեռանկար, ներքին կյանքում պետք է լինի արդարություն, որի հենքի վրա էլ պետք է խառսկվի միասնական պետության ու պետականության գաղափարի շուրջ համախմբված ժողովուրդ։ Մենք ազգային դատ ու Ղարաբաղի հարց ունենք, բարձրաձայնեց Հրանտ Մարգարյանն ու կոչ արեց լինել միասնական ու մեր ժողովրդի ու պետականության կողքին։ Որպեսզի մենք ունենանք ուժեղ պետականություն, որպեսզի մենք ունենանք կազմակերպված պետականություն, պետք է այդ երկրում ներքին արդարություն լինի։ Ներքին արդարություն լինի, որ մեր ժողովուրդը կարողանա համախմբվի իր պետականության շուրջ։ Այնինչ որ այսօր մենք դրանից հեռու ենք, հեռույնք, բայց դա հուսահատական ելույթ չի։ Հեռույնք, բայց եթե ունենք այս գիտակցությունը, պետք է ճիգ թափենք հասնելու դրան, հասնելու, որ մենք մեր հողի վրա կարողանանք ստեղծենք իրական ազգային միասնականություն։ Հանդիպմանը ներկա երիտասարդների կարծիքով հայրենիքի ամենօրյա քաղաքական անցուդարձում գտնվող գործչից ստացած իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները լավ հնարավորություն էին առավել ճիշտ տեղեկություններ ստանալ հայաստանյան զարգացումներից։ Պարոն Մարգարյանի հետ հանդիպման հնարավորություն առաջին անգամ ընձեռվեց, շատ գոհ եմ հանդիպումից, շատ հետաքրքիր ինֆորմացիա ստացանք Հայաստանի ներքին քաղաքական, արտաքին քաղաքական իրադրության մասին եւ հիմնականում մենք հասկացանք դաշնակցության վերաբերմունքը որոշակի հարցերի նկատմամբ, ինչպիսին է, ինչ հեռանկարներ կան, ինչ ռազմավարություն կա եւ ինչպես են պատկերացնում Հայաստանի եւ Սփյուռքի զարգացումը։ Դեպի Արարատը նման հանդիպումների շարքը դարձնելու է ավանդական։ Սուսաննա Հովանեսյան, Արման Սիմոնյան, Արման Մսարյան, Մոսկվա, Երկիրն այսօր։